Ողջույն բոլորին սիրելիներս, այսօր ցանկանում եմ կիսվել ձեզ հետ պրինցով պլավը պատրաստելու իմ տարբերակով։ Այս անգամ ես պատրաստելու եմ խոզի մսով, բայց դուք կարող եք օգտագործել ցանկացած տեսակի միս ըստ ձեր ճաշակի։ Ես հաճախակի պատրաստում եմ նաև հավի մսով, նույնպես շատ համեղ է ստացվում։ Առաջին հերթին հարկավոր է 2 մեծ չափի գլուխ սոխը կիսալուսնաձև կտրատել ու 3-4 րոպե տապակել լավ տաքացված բուսայուղի մեջ։ Այդ ընթացքում մանր կտրատում ենք 2-3 միջին չափի գազարը։ Սոխի վրան ավելացնում ենք գազարը, խառնում ու ավելացնում 2 գլուխ նախապես մաքրած և լվացած սխտոր։ Այս ամենը միասին տապակում ենք 4-5 րոպե միջին կրակի տակ, այնուհետև ավելացնում ենք մանր կտրատած միսը։ Միսը ավելացնելուց հետո խառնում ենք, տապակում մոտավորապես 10 րոպե, այնուհետև ավելացնում ենք աղ ըստ ճաշակի, ես ավելացնում եմ 2 թեյի գդալ, որից հետո լցնում ենք ջուր, այնքան որ մսի երեսը ծածկվի։ Կացան ծածկում ենք կափարիչով ու եփում 15-ից 20 րոպե։ 20 րոպե անց ավելացնում ենք 2.5 բաժակ նախապես լվացած բրինձ, լցնում 5 բաժակ ջուր ու բարձր կրակի տակ հասցնում եռման աստիճանի։ Երբ որ սկսի եռալը, կրակը պակասացնում ենք և ամենամարմանդ կրակի տակ եփում մինչ պատրաստ լինելը։ Ահա և բրնձով պլավն արդեն պատրաստ է։ Եթե հավանեցիք իմ պատրաստման եղանակը, ապա փորձեք, դուք էլ պատրաստ եք այս տարբերակով, ասեմ, որ անչափ համեղ է ստացվում։ Դե ինչ սիրելիներս, եթե այս տեսանյութը ձեզ համար օգտակար էր, ապա անպայման լայքեք, սեղմեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք իմ նոր տեսանյութերը, և բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք։ Մինչ նոր համեղ հանդիպումներ։